Spent 24 hours, I need more hours with you. Spent the weekend getting even, ooh. We spent the late nights making things right between us. But now it's all good, babe. What I thought would, babe. Բախեցած եմ Ես գնացի առաջ, դավաս։ Համ շտուրման եմ, համ շոֆեր, էլի ընկերոջ։ Երեք երինգերը գցել էինք տակը, Հավայի քաղաք կրասավացել էինք, էլ փոխարեն գենգստեք շուտ։ Կինո համար չգիտեմ որն է, բայց շատ է աղա։ Էս էկո թիմին, ապե, այի։ Փոխո ջան, ուղում եմ քեզ։ Արի, հոբար։ Արգիշտ, աչ պայի, որ ավտոն գնաց, հետո ցախ կանես։